Պարոն լրատվականի հարգելի հետևորդներ, մենք այս պահին գտնվում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի դիմաց, որտեղ մի շարք քաղաքացիներ, որոնք անհետ կորած համարվող անձանց ծնողներն են, բարեկամներն են, հարազատներն են, հավաքվել են այստեղ իրենց բողոքը արտահայտելու։ Նրանք բողոքի ակցիա են իրականացնում այստեղ և պահանջում են, որպեսզի Ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանին ետ վերադարձնեն իր պաշտոնին, քանի որ, ինչպես նրանք մեզ հետ հարցազրույցի ժամանակ նշեցին, միայն Արմեն Աբազյանն էր զբաղվում անհետ կորած համարվող անձանց տվյալները ճշտելու, նրանց տեղը իմանալու հարցով և ինչպես բողոքի ակցիայի մասնակիցները մեզ հետ նշեցին, հեռացնելով Արմեն Աբազյանին, կառավարությունը, Նիկոլ Փաշինյանը կտրում է ծնողների, անհետ կորած համարվող անձանց բարեկամների, հարազատների վերջին հույսը։ Սպասում ենք կես ժամ, այսքան սպասում ենք կես ժամ։ Հավաքվում ենք ու Այս պահին նրանք քննարկում են, հասկանալու, թե այսուհետ ինչ գործողություններ են իրականացնելու։ Գալացով էմի շուտ էր եկել։ Շուտ այսքան սպասել։ Բայց Պետք է սենց հայտարարակ անենք, ես բան կլինեմ, ես շատ գիտեմ, ինչ կլինեմ, ասում եմ, ինչ ես անում։ Ասում եմ, չես կարող։